Հերերի կամ ջարդի ձոր կոչվող տարածքի հուշակարին ծաղիքները խոնարում ու խնկարկում մարզային իշխանության ներկայացուցիչները, իդեմս մարզպետ Մուշակ Մուրադյանի համայնքային իշխանության անդամները։ Սա արևելյան Հայաստանի այն տարածքն է, որտեղ թուրքերն իրականացրել են հայերի զանգվածային ջարդեր։ Այս ձորում են սպանվել շուրջ 12,000 հայեր։ Մեծ եղեռնի 109-րդ տարելիցն է, 1.5 միլիոն մարդ 1915 թվականին թշնամու յաթաղանից չփրկվեց։ Մարդկության այս խոշորագույն հանցագործությունը պետք է ճանաչել ու հույսը չկորցնել, որ օրերից մի օր պատմական ցավալի ճշմարտությունը կընդունվի բոլոր երկրների կողմից։ Հիշում ենք, որովհետև այս ձորում հատկապես մոտ 12,000 մարդ է կոտորվել, և ընդհանուր, և Լոռու և Շիրակի մարզից մոտ 50,000։ Այսպիսի զոհերը մոռանալ անհնար է, և մենք գալիս ենք, որպեսզի մենք հարգանք Տուրքը և հիշենք, որ սա եղել է, իրականում կատարվել է։ Հենց տեսնում ենք այս պահը, որ բոլորս էլ հիշում ենք ու հնարվում ենք, ցավում ենք, կուզե ինչ կան էլ ուզում է տարեր անցնի, մենք հաստատ չենք մոռանալու այս ամենը։ Եղեռնից այսքան տարի հետո ես այստեղ եմ, որովհետև ամեն մեկս փոքր քայլ կատարելով կարող ենք պահպանել մեր զոհերի հիշատակը, որ հետագայում նման դեպքեր ցեղասպանությունից չլինեն։ Յուրաքանչյուր ծաղիկը խոնարելիս առաջնային մղումը արդարության հաստատումն է, մեծ ոճերի դատապարտումը պետք է լինի բոլոր երկրների կողմից։ Իհարկե պիտի շարունակենք պայքարը, մինչև արդարությունը հաղթանակի, կատարվածը հասկանան և պատկերացնեմ, որ սա իրոք ոճրագործություն է եղել։ Կան էլ ձգտում ենք, որ աշխարհը ճանաչի ու փորձում ենք, որ ճանաչի, բայց ես տեսնում ենք, անտարբերությունը շուշ բոլորս է, այս պահին էլ են անտարբեր մեր ցավի, վշտի, մեր տխրության դեմ։ Բար պահել նախ մեր զոհերի հիշատակը ու չմոռանալ մեր պատմությունը ու շարունակել պահել մեր ավանդույթները ու միշտ պայքարել անարդարության դեմ։ Մարզպետ Մուշեղ Մուրադյանի խոսքով նախորդ տարասկզբին տեղի ունեցած ոչրագործության նահատակներին հիշելը ամեն հայի պարտքն է։ Բնականաբար շարունակում ենք խնկարկել այս նման տիպի ոչրագործությունները, մարդկության նկատմամբ դատապարտելի են։ Մենք հիշում ենք, խնկարկում, պետք է ապրել, արարել, շնացնել, որպեսզի կարողանանք նաև հիշել։ Պետք է աշխատել, աշխատանքով ամեն ինչ ապացուցել, որ հայը կա, որ մարդկությունը կա և հայ ժողովուրդը լինելու է։ Նշենք, որ Գյումրու Սուրբ Աստվածածին եկեղեցում հայոց մեծ եղեռնի զոհերի հիշատակին մատուցվել է սուրբ պատարագ, այնուհետև քաղաքային իշխանության ներկայացուցիչները ծաղիկներ են խոնարել նաև Բագրատունյաց պուրակում եղեռնի զոհերի հուշարձանին։ Այսօր եկել ենք ոգի կոչելու մեր անմեղ զոհերի 1915 թվականի ցեղասպանության հիշատակը, որը իրոք շատ ոչ ողբերգություն էր մեր հայ ազգի համար։ Մենք պետք է ամեն կնով մեր հայ ազգը պետք է պայքարի, որպեսզի նման իրողություն այլևս չունենանք և ապրենք ավելի խաղաղ, ավելի հանգիստ, ավելի բարեկեցիկ կյանքով։ Հայոց պատմության արյունոտ այս էջերը թերթելիս յուրաքանչյուր հայի մեջ պայքարն է ծնվում պատմական ճշմարտությունը հաստատելու համար։ Հայոց ցեղասպանությունը շարունակում է մնալ վիճելի հարց Հայաստանի և Թուրքիայի միջև ժամանակակից հարաբերություններում, ինչպես նաև միջազգային քաղաքականության և մարդու իրավունքների պաշտպանության ոլորտներում։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։ Պապիկսե մայրս, հայրս և մեր սերոպաշեն և յուր կոյրունները։ Ռոբերտ Պապի տանանքյունում գերդաստանի մեծերի նկարներն են։ 1915-ից 1923 թվականների ընթացքում մեծագույն ոճիրը պատմության դառնությունը ճաշակել տվեց նաև ջրառատում բնակություն հաստատած հայերին։ 75-ամյա Ռոբերտ Մանուկյանն իր պապից է իմացել մուշից ղարզ գաղթելու, այնտեղից ջաջուր, հետո էլ ջրառատում հաստատվելու մասին գերդաստանի պատմությունը։ Հայրը ահասարսուր եղեռնից Մազապուրց եղած Սերենդից է։ Հերս եղել է 7 տարեկան։ Թուրքերը հորս գցել են, պահել են մեր 7 երեխա, բոլորին սպանել են, ճաջորում սպանել են, հորս գցել են հորը, որ հորից հանե կարտոշկա է, բրինձ է, յուղ է, հանե վերջացրել են,
նորից հորի բեանը փակել են, հերս մնացել է հորի մեջը, հերս այդպեսով փրկվել է։ 1928 թվին Ալաշկերտի գյուղերից գաղթած բնակիչների կողմից է հիմնվել նախկինում Ջրակավան անունով գյուղը։ Բնակիչները 1918-ից 1920 թվականներին փորձ են արել զինված դիմադրություն ցույց տալ թուրքերին, սակայն անկարող են եղել մինչև վերջ դիմադրել։ Թուրք բարբարոսները 1920 թվականին Շիրակի դաշտավայրի ավելի քան 400 բնակչի, այդ թվում նաև ջրակավանցիներին, փակելով համբարենց տուն կոչվող շինության մեջ ողջ-ողջ այրել են։ Լցել են այդ տունը, դռները փակել են, սալյարկա, բենզին է եղել ժամանակ, թե սալյարկա եղել ու սկսել են այրել է։ Են ժամանակ կին, երեխա։ Տեսել են, թե ինչպես է բնակչությունը այստեղ կենտանի այրվում, այսպես ասում են 7 օր հողը, հա, ելել այսպես իջել է, իրանց այդ տակությունից կրագի։ Համբարենց տան տարածքում դեռ ԽՍՀՄ տարիներից ի վեր խոյանում է հիշատակի այս կոթողը։ Այսօր էլ Ռոբերտ Պապի ծերունական կնճիռների մեջ խորը ցավի զգացումն է, երբ այս կոթողը կառուցելու տարիներին սեփական աչքերով է տեսել, ինչպես են գտնում մոխրացած մասունքները։ 65 թվին, երբ որ հուշարձանը կառուցելու եղան, ես 15 տարեկան էի, երբ որ էքսկավատորը փորեց, դիագները հանեց ոսկորները, սիտս կլսվի, 13 տարեկան աղջիկը կանգնեց, երկես ընկավ, հուսերս պես հուսած, 13 տարեկան, տեսանոր արդեն ինչ էր, նոր փակեցին ու ծածկեցին, հուշարձանը սարկեցին։ Գյուղում նաև քարանձավներ են եղել, որտեղից ասկերների ոչրագործությանը ականատես են եղել շատերը, օրինակ հիշում են, թե ինչպես են գյուղի քահանային մերկացրել ու թողել ձյունոտ ճանապարհներին։ Շորերը հանել են դեկտեմբեր ամիսն է եղել, մեր գյուղը վառել են դեկտեմբեր ամիսին, ասել է ալա իրա հետ, ինքն էլ իրանց մոլեն է, ալա իրա հետ, թող փրկվիկը փրկվի։ Քարանձավները փրկողակ են եղել ասկերների գնդակից պաշտպանվելու համար։ Այժմ այդ քարանձավներից մեկն է մնացել, որը դարձել է սրբատեղի։ Փրկության ապաստան է, մարդիկ ապրել են այստեղ։ Քարանձավը շատ հին է, Կիկլոպյան դարաշրջանի քարանձավ է։ Իմ պապիկս, պատմիչները, մեծ կնիկ մարդիկ, մեծ պապերս, պապերից եկած իմ այված պապսի պատմել։ Ջրառատի դպրոցի պատմության ուսուցիչը բացի պատմական փաստեր նշելուց պատմում է նաև իր նախնիների հուշերը, թե ինչպես մշոտ աշտերի բերքն ու բարիքը մնաց թշնամուն։ Երկրից գիտեմ, որ հորս տատը պատմել, որ ասել էր իրա բարերով էլի, շակար էր մնաց Շամբերանը, մշո այդ դաշտի մասին է խոսում, որտեղ առաթա իրանք բերք են ստացել այդ տեղից, և թող եկել են այս շրջանը, տարածաշրջանը։ Օսմանյան կասրության կողմից կանխամտածված հայերի բնաջնջումը պատմության էջերում գրված անջնջելի ու անհերքելի փաստ է։ 109 տարի անց մեծ ու փոքր համայնքներում շարունակում են սրտի կսկիցով խնկարկել 1.5 միլիոն նահատակների հիշատակը, շարունակելով պայքարել համաշխարհային անտարբերության դեմ։ Աստղիկ Խաչատրյան, Խան Ովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի նախագահ Ագն Խաչատուրյանի, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի և երկրի բարձրագույն ղեկավարության հետ հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրվա կապակցությամբ այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր հարգանքի տուրք մատուցել մեծ եղեռնի 1.5 միլիոն զոհերի հիշատակին։ Նիկոլ Փաշինյանը ծաղկե պսակ է դրել հուշակոթողին, ծաղիկներ խոնարել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։
ապրիլի 24-ին նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին երկրորդ ծայրագույն Պատրիարք եւ ամենայն հայոց կաթողիկոսը Մայրաթոր Սուրբ Էջմիածնի միաբանների ուղեկցությամբ այցելեց Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, ոգեկոչելու հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակը։ Հուշահամալիրում ծաղկեպսակի զետեղումից հետո նորին սրբության նախագահությամբ կատարվեց հայոց ցեղասպանության սուրբ նահատակների բարեխոսական կարգ։ Օրվա առիթով Ծիծեռնակաբերդի հուշահամալիր էր բերվել նաև հայոց ցեղասպանության սրբոց նահատակած մասունքարանը։ Եվ ևս խաղաղությանս Տեր աղաչես սուկ ընկալկեցո եւ օրմյա։ Օրհնություն եւ փառք, օր եւ օրդվո եւ օգվույն սրբո, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի միջոցառումների շրջանակներում ԱՄՆ-ի արևելյան Նյու Ջերսի նահանգի տարբեր քաղաքներում ծածանվում է եռագույնը։ Որոշներում ապրիլի 24-ը հրճակվել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օրը։ Նյու Ջերսի Բերգեն շրջանի ղեկավար Ջիմ Թեդեսկոն ամեն տարի ապրիլյան այս օրերին հայ համայնքի հետ է։ Վստահ է, նման միջոցառումների շնորհիվ կենթանի է պահվում հիշողությունը։ Այստեղ մենք հրաշալի հայկական համայնք ունենք եւ շատ ուրախ եմ, որ մեր շրջանում նրանք բավականին կայացած են։ Այսօր հիշողության օր է նաեւ պատմությունը սովորեցնելու, որպեսզի կարողանանք պայքարել նման հանցագործությունների դեմ։ Նյու Ջերսիի այս շրջանը հայաշատ է։ Առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ սերունդ ամերիկա հայեր են նստած այս շարքերում։ Շատերը շառավիղ են ցեղասպանություն վերապրածների, ովքեր տարբեր ճանապարհներով փրկվեցին, կարողացան հատել օվկիանոսը։ Նոսը շատերը մեծացան ամերիկյան ուղորփանոցներում, ապահով անկյուն գտնելով այստեղ ԱՄՆ-ին։ Հայրս Ենթեպցի է, իսկ մայրս Սևաստի է։ Հայրս թրքերեն միայն գխոսե, իսկ մայրս միայն հայերեն։ Բայց խնդիրը ուր է, մայրս իր ձնող կնույնիսկ չեր ճանչնար։ Ցկած է և անավադի մեջ կալելով եկած է դիպանանի մեջ, հոն ապրած է և անշուշտ որպանոց մա ապրած է։ Եվ միայն մեկ հոգի ուներ, որ գջանչնա, որ ինձ միշտ գլացն է, իր ընկերուհին, որ սենյակը միասին էր, միայն ինքը այդ անձը ուներ, ուրիշ մարդ չեր ճանչնար։ 109 տարի անց ոչինչ չի մոռացվել, ասում են տեղի հայ համայնքի ավակ անդամները, իսկ կրտսերները իրենց ակտիվությամբ ակնարկում։ Ոչինչ չի մոռացվելու։ Չնայած հապկ միջոցառումներին մասնակցությունը սահմանափակելու Հայաստանի որոշմանը, Դաշինքը լիովին պահպանում է պարտավորությունները Երևանի նկատմամբ, Իզվեստիային տված հարցազրույցում հայտարարել է հապկ գլխավոր քարտուղարը։ Հիմանգալի Տասմագամբետովի խոսքով, եթե հայկական կողմը որոշի դուրս գալ կազմակերպությունից, դա կլինի Հայաստանի ինքնիշխան իրավունքը։ Քարտուղարության վերլուծաբանները նշում են, որ Հարավային Կովկասում ուժերի հավասարակշռությունը կարող է փոխվել, եթե Հայաստանը դուրս գա հապկից, բայց այդ դեպքում կսկսեն գործել տարածաշրջանային անվտանգության այն գործոնները, որոնց ազդեցությունն այժմ բավականին դժվար է կանխատեսել և հաշվարկել, շեշտել է գլխավոր քարտուղարը։ Միաժամանակ Տասմագամբետովը հույս է հայտնել, որ Հայաստան հապ կարճակատման հավանականությունը զուտ հիպոթետիկ է։ Անհրաժեշտ է հաշվի առնել կողմերի ռեսուրսային բազան և իրական հնարավորությունները, այնպես որ արճակատման հարցն այժմ ակտուալ չէ, սակայն վերլուծություն է պահանջում, հավելել է Դաշինքի գլխավոր քարտուղարը։ Հապկն իր աշխատանքներում նաև հաշվի է առնում տարածաշրջանում ՆԱՏՕ-ի ակտիվությունը, սակայն հապկը փափուկ Դաշինքի
հարգանքի առաջարկում, որը ենթադրում է հարգանք մասնակից երկրների ինքնիշխանության նկատմամբ, նշել է Պաշտոնյան, արձագանքելով լրագրողի դիտարկմանը, որ ՆԱՏՕ-ն զարգացնում է գործակցությունը Հայաստանի, Ադրբեջանի և Վրաստանի հետ։ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատից հետո Սենատը ևս հավանություն է տվել Ուկրաինային, Իսրայելին և Թայվանին ավելի քան 95 միլիարդ դոլարի լրացուցիչ ֆինանսական աջակցության փաթեթին։ Նշված գումարից շուրջ 61 միլիարդը նախատեսված է Կիևի համար։ Փաթեթում նաև դրույթ կա ռուսական ակտիվների սառեցման մասին, որոնք ևս կարող են ուղղվել Ուկրաինային աջակցությանը։ Նախաձեռնությունն աջակցել է 79 սենատոր, դեմ է արտահայտվել 18-ը։ Որոշումը վերջնականապես ուժի մեջ կմտնի Միացյալ Նահանգների նախագահի ստորագրությունից հետո։ Ակնկալվում է, որ դա տեղի կունենա այսօր։ Ջո Բայդենը հայտարարել է, նախագիծը պետք է հնարավորինս շուտ հաստատվի, որ ռազմական մատակարարումները սկսվեն արդեն այս շաբաթ։ Ուկրաինայի նախագահը շնորհակալություն է հայտնել սենատորներին որոշման համար։ Հեռահար զենքերը, հրետանին և հակաօդային պաշտպանությունը չափազանց կարևոր են Ուկրաինայի և համաշխարհային արդարության վերականգնման համար, ընդգծել է Վոլոդիմիր Զելենսկին։ Ռուսական և ուկրաինական կողմերը հայտնում են փոխադարձարվածների մասին։ ՌԴՊ-ն տվյալով Ուկրաինայի զինված ուժերը գիշերը անօթաչուներով թիրախավորել են Կուրսկի, Բելգորոդի, Վորոնեժի, Լիպեցկի, Սմոլենսկի շրջանները։ Ռուսական ԶԼՄ-ների տվյալով Սմոլենսկի շրջանում նավթավերամշակման գործարան է բռնկվել։ Հայտնի է ավերածությունների մասին, պաշտոնական տվյալով զոհեր չկան։ Ռուսական ուժերն էլ հարվածել են Օդեսային, լրատվամիջոցների հաղորդմամբ քաղաքի մի մասը մնացել է առանց էլեկտրակայանության։ Վնասվել են բնակելի շենքեր, խաղաղ բնակչության շրջանում տուժածներ։ Բուենոս Այրեսում և Արգենտինայի այլ քաղաքներում ավելի քան 1 միլիոն մարդ դուրս է եկել փողոցներ, ողոքելու կրթական ոլորտում փոփոխությունների դեմ։ Տեղական ԶԼՄ-ների տվյալով ակցիային մասնակցում են մեծ թվով ուսանողներ, նրանք պահանջում են անվճար բարձրագույն կրթություն ապահովել, չեղարկել նորընտիր նախագահ Խավիեր Մալեի նախաձեռնությունը, որով նախատեսվում է կրճատել կրթական համակարգի պետական ֆինանսավորումը։ Ընտրվելուց հետո Մալեը խիստ քաղաքականություն է որդեգրել հաղթահարելու երկրում տնտեսական ճգնաժամը, սակայն նրա որոշումները և բյուջետային կրճատումը ատումները պարբերաբար զանգվածային ցույցերի պատճառ են դառնում։ Ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով Իսպանիայի թակավորությունում էր։ Ելույթ եվրոպական հարթակից հագեցած օրակարգ ու մի շարք հանդիպումներ։ Աշխարհաքաղաքական զարգացումների համատեքստում առաջ մղել հայկական օրակարգը, սա մեր խորհրդանական դիվանագիտության կարևոր սկզբունքն է։ Մեր երկրի ազգային ժողովի նախագահը Իսպանիայում մասնակցեց Եվրոպական միության անդամ պետությունների խորհրդարանների ղեկավարների համաժողովին։ Addressing my European colleagues on this platform for the first time is Այս հարթակում առաջին անգամ իմ եվրոպացի գործընկերներին դիմելը մեծապես կարևոր է, եւ ես անկեղծորեն գնահատում եմ ինձ ընձեռած այս հնարավորությունը։ Համաժողովը եվրոպական խորհրդարանների միջև կարծիքների տեղեկատվության ու փորձի փոխանակման հարթակ է, որը նպաստում է խորհրդարանների աշխատանքներին, աջակցում նրանց համագործակցությանը եւ վերահսկում Եվրոպական միության միջխորհրդանական գործնեության համակարգում ամենաբարձր մակարդակով։ Համաժողովի առանցքում էին Եվրոպական միության տարածաշրջանում տիրող իրավիճակը եւ տարբեր հատվածներում ընթացող պատերազմները։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ համաժողովի ուշադրության կենտրոնում Ուկրաինա-Ռուսաստանի ներխուժման հարցն է եւ մերձավոր արևելյան հակամարտությունը, ուզում եմ վերահաստատել, որ Հայաստանը հաստատակամորեն պաշտպանում է Ուկրաինայի, ինչպես նաեւ Մոլդովայի, Վրաստանի, Կիպրոսի եւ բոլոր երկրների տարածքային ամբողջականությունը։ In different international platforms we have Միջազգային տարբեր հարթակներում մենք միշտ աջակցել ենք Պաղեստինյան հիմնախնդրի խաղաղ կարգավորմանը երկու պետությունների սկզբունքի հիման վրա։ Համաժողովի թեմաները որակելով հրատապ Ալեն Սիմոնյանն անդրադարձավ տեխնոլոգիական հեղափոխության նոր դարաշրջանին ու փաստեց, որ դրանք ապշեցուցիչ են միևնույն ժամանակ վտանգավոր, որոնք արտահայտվում են բեկումնային առաջընթացներով եւ սոցիալ-քաղաքական կյանքի համար սպառնալիքներով։ This significance of social media Սոցիալական մեդիայի նշանակությունը չի կարելի թերագնահատել, քանի որ արհեստական բանականության օգնությամբ ապատեղեկատվության արագացված տարածումը կարող է սրել լարվածությունը հասարակությունների ներսում եւ մարդկանց միջև, հրահրելով հակամարտություններ եւ վտանգ ներկայացնելով ժողովրդավարությանը, քաղաքացիական ազատություններին եւ անվտանգությանը։ Այս համատեքստում հակամարտությունից ուժեղ տարածաշրջանները գնալով ավելի խոցելի են դառնում։
Նշված մարտահրավերները հաղթահարելու համար արդյունավետ քաղաքականություն մշակելը հրամայական է, դիմելով եվրոպացի գործընկերներին, շեշտեց Ալեն Սիմոնյանը։ Խորհրդանի ղեկավարը ելույթում փաստեց, որ Հայաստանը բախվում է անվտանգության ամենօրյա սպառնալիքների, այդ թվում հիբրիդային պատերազմի հարձակումների։ Azerbaijan has used various media and social Ադրբեջանն օգտագործել է տարբեր լրատվամիջոցներ եւ սոցիալական ցանցեր հայկական տարածքներն աստիճանաբար զավթելու համար։ Տեղադրելով կեղծ տեսանյութեր, որոնք իբրև ցույց են տալիս հայկական զորքերի տեղաշարժը, Ադրբեջանը ձգտում է Հայաստանին ներկայացնել որպես ագրեսոր, հարձակման համար պարարտ հող նախապատրաստելու եւ սեփական ագրեսիան արդարացնելու համար։ Our eastern neighbor was not alone in its use of technologies. Մեր արևելյան հարևանը տեխնոլոգիաների օգտագործման հարցում միայնակ չէ։ Ռուսաստանը սպառնալիքների եւ ապատեղեկատվության արշավ է կազմակերպում։ Մտահոգի չէ, որ Ռուսաստանի կառավարության բազմաթիվ պաշտոնյաներ համարձակվում են թելադրել Հայաստանի շահերը եւ խոսել հայ ժողովրդի անունից։ Հայաստանի դեմ Ռուսաստանի եւ Ադրբեջանի հիբրիդային հարձակումը, որը կապված էր ապրիլի 5-ին Բրյուսելում տեղի ունեցած Եռակողմ հանդիպման հետ եւ որին մասնակցում էին Հայաստանի վարչապետը, Եվրահանձնաժողովի նախագահը եւ ԱՄՆ պետկարտուղարը, ասվածի վառ օրինակն է։ Ինչպես հավելեց ազգային ժողովի նախագահը, ապատեղեկատվությունն ու ահաբեկումը օգտագործվել են այդ հանդիպման կայացումը կանխելու համար, եւ քանի որ այն չհաջողվեց, փորձ արվեց խեղաթյուրել նաեւ հանդիպման արդյունքները։ Ի պատասխան վերջին իրադարձություններին, Հայաստանի կառավարությունն արգելեց ռուսական պետական հեռուստատեսությամբ քարոշչական հաղորդման հեռարձակումը Հայաստանի տարածքում, ապելության խոսքի տարածումը եւ Հայաստանի ներքին գործերին միջամտությունը դադարեցնելու նպատակով։ Դիմելով Եվրոպական միության անդամ պետությունների խորհրդարանների ղեկավարներին, Ալեն Սիմոնյանը վերահաստատեց, որ Հայաստանը հաստատակամ է խաղաղության իր հանձնառության մեջ և մերժում է պատերազմի ցանկացած դրսևորում մեր տարածաշրջանում կամ աշխարհի ցանկացած այլ վայրում։ Մենք հակամարտությունների կարգավորման համար փնտրում ենք խաղաղ լուծումներ և պաշտպանում ենք ժողովրդավարական արժեքները, համոզված լինելով, որ դրանք զարգացման հիմնակարերն են։ And we hope that together with our European partners and Մենք հուսով ենք, որ մեր եվրոպացի գործընկերների եւ բարեկամների հետ միասին կարող ենք դադարեցնել եվրոպական տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում ժողովրդավարությունների դեմ հիբրիդային պատերազմը։ Շնորհակալություն։ Thank you very much. Համաժողովի շրջանակում ընթացան հանդիպումներ Հունգարիայի, Մալթայի, Ռումինիայի, Մոլդովայի, Ավստրիայի, Կանադայի, Անդորայի, Նիդերլանդների, Չեխիայի, Կիպրոսի եւ այլ խորհրդարանների ղեկավարների հետ։ Քննարկման առանցքում էր Եվրոպայում եւ Հարավային Կովկասում անվտանգային իրավիճակը, Հայաստանի Հանրապետություն Եվրամիություն համագործակցության ընդլայնմանը վերաբերող հարցերը։ Տեղեկացնենք, որ այցի շրջանակում Ալեն Սիմոնյանը հանդիպում ունեցավ Իսպանիայի թագավոր Ֆիլիպ VI-ի հետ։ Իսպանիայում ազգային ժողովի նախագահի գլխավորած պատվիրակության հաջորդ հանդիպումը Կանադայի խորհրդանի ներկայացուցիչների պալատի խոսնակ Գրեգ Ֆերգուսի հետ էր։ Կանադան մեր վստահելի գործընկերն է փոխադարձ ողջույններից հետո, նշեց Ալեն Սիմոնյանը։ Հայաստան-Կանադա հարաբերություններում այսօր առկա է բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն, փաստեցին խորհրդանականներն, ընդգծելով միջխորհրդանական հարաբերությունների կարևորությունը։ Ալեն Սիմոնյանը շնորհակալություն հայտնեց գործընկերոջը միջազգային տարբեր հարթակներում Կանադայի կողմից Հայաստանին ցուցաբերված շարունակական աջակցության համար։ Հանդիպմանը քննարկվեցին նաև Հայաստան-Կանադա միջխորհրդանական հարաբերությունների սերտացմանը երկու խորհրդարանների աշխատակազմերի միջև գործնեության ընդլայնման հեռանկարներին վերաբերող հարցեր։ Այդ համատեքստում ընդգծվեց կանադական խորհրդարանական կենտրոնի դերը։ Հանդիպմանն անդրադարձ կատարվեց Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորմանը։ Մինչ Հայաստան վերադառնալ ազգային ժողովի նախագահը հանդիպեց Իտալիայի Հանրապետության պատգամավորների պալատի նախագահին։ Առանցքում Հայաստան-Իտալիա հարաբերություններն էր երկու երկրներին միավորող մշակութային հոգևոր և ժողովրդավարական արժեքները։ Քննարկվեցին խորհրդանական փոխգործակցության ընդլայնման հնարավորությունները։ Ալեն Սիմոնյանը Լորենցո Ֆոնտանային ներկայացրեց Հայաստանի կառավարության խաղաղության խաչմերուկ նախագիծը, կարևորելով Իտալիայի աջակցությունը ծրագրի իրականացման տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման հարցում։ Ի պատասխան պատգամավորների պալատի նախագահը նշեց, որ Հայաստանը կարող է վստահաբար ապավինել Իտալիայի աջակցությունը Հարավային Կովկասում խաղաղության հաստատման գործում։ Հանդիպման ավարտին Ալեն Սիմոնյանն ու Լորենցո Ֆոնտանան ստորագրեցին Հայաստանի եւ Իտալիայի խորհրդարանների համագործակցության վերաբերյալ արձանագրություն։ Ա
Ապրիլի 14-ին ոստիկանության աշտարակի բաժնում բնակարանային գողության վերաբերյալ հաղորդում տվեց Մողնիի մի բնակչուհի։ Ապրիլի 10-ից 14-ն կա ժամանակահատվածում տեխնիկական միջոցների գործադրման մուտքի դուռը բացել մտել էին տուն և գողացել սառնարան և լվացքի մեքենա։ Վնասի չափը 500,000 դրամ էր։ Նույն օր աշտարակի քրեական հետախույզները նաև օպերատիվ տեղեկություն ստացան։ Տեղեկության համաձայն ներսես աշտարակեցու փողոցի 30-ամյա մի բնակիչ կատարել էր բնակարանային գողություն, ինչպես նաև ապոյնի պահում և օգտագործում էր թմրամիջոց։ Երիտասարդը ձերբակալվեց և տեղափոխվեց բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեցին 4 գրամից ավելի կանեփանման զանգված և կաթուցիչ։ Բացատրական աշխատանքի շնորհիվ երիտասարդը խոստովանեց, որ նշված բնակարանային գողությունը կատարել է ինքը, իսկ սառնարանն ու լվացքի մեքենան նույն օրը 60,000 դրամով վաճառել էր անծանոթ անձի։ Երիտասարդը և կազմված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 
20-ամյա երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Ավազակության մեղադրանքով հետախուզվողի վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունը ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզներն իրացրին Արաբկիրի գործընկերների հետ։ Ապրիլի 15-ին ժամը 15:15-ին Մայրաքաղաքի Կոմիտասի Պողոտայի այգում հայտնաբերվեց, ձերբակալվեց և ոստիկանության Արաբկիրի բաժին տեղափոխվեց մշտական բնակության վայր չունեցող 25-ամյա երիտասարդը։ Դեպքը կատարվել էր մարտի 21-ին։ Ժամը 11:26-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոն զանգած քաղաքացին հայտնել էր, որ անայտանձը անցորդի պայուսակը գողացել ու դիմել է փախուստի։ Ահազանգողը հայտնել էր նաև, որ փախչողի մոտից զենք է ընկել։ Րոպեներ անց տուժող 60-ամյա օտարերկրացին հայտնել էր, որ Պրոշյան փողոցում անայտանձը ատրճանակի բռնակով հարվածել է իր գլխին և հափշտակել բանկային քարտ ու գումար։ Իրավապահներն անմիջապես մեկնել էին դեպքի վայր ձեռնարկել անհրաժեշտ անհետաձգելի գործողություններ։ Արաբկիրի քնչական բաժնում ավազակության հատկանիշներով նախաձեռնվել էր քրեական վարույթ։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել էր գործություն կատարած անձի ինքնությունը և նրա նկատմամբ հայտարարվել էր հետախուզում։ 25-ամյա երիտասարդը ներկայացվել է Արաբկիրի քնչական բաժին, նախաքննության հանգամանքները պարզվում են։